30 տարի առաջ այս օրը գնդակահարվեց Եվրոպայի վերջին բռնապետը։ Ռումինիայի նախագահ Նիկոլայ Չաուշեսկուի և նրա կնոջ դատավարությունը սկսվում է 1989 թվականի դեկտեմբերի 25-ին, տևում 1.5 ժամ։ Կայացվում է դատավճիռ, մահապատիժ, որն էլ իրականացվում է հենց նույն օրը։ Տերևտիկին Չաուշեսկուներին մեղադրանք է առաջադրվել հետևյալ հոդվածներով. Զինված հարձակում ժողովրդի և պետության դեմ, սեփական ժողովրդի ցեղասպանություն, ազգային տնտեսության թուլացում, ազգային ինստիտուտների վերացում։ Նիկոլայ Չաուշեսկուն Ռումինիան ղեկավարել է 1965-ից 1989 թվականներին։ Նրա օրոք արևելաեվրոպական այդ երկիրը դարձել էր Եվրոպայի ամենաաղքատ երկիրը, Չաուշեսկուի ընտանիքը ամենահարուստը։ 70-ականներից Ռումինիայում անձի պաշտամունք էր, ստալինիզմին հավասար, երբեմն առավել։ Ժողովուրդը մեղմ ասած ատում էր Չաուշեսկուներին։ Ատելությունը, դրան գումարած մի շարք հանգամանքներ տարիների ընթացքում առիթ դարձան, որ ռումինացիները մի օր ըմբոստանան և ոտքի ելնեն։ Գագաթնակետը 1989 թվականի դեկտեմբերի 16-ն էր, երկրում ժողովրդական հսկայական բողոքի ալիք բարձրացավ։ Չաուշեսկուն այդ ալիքը ճնշելու համար հրամայում է կրակ բացել ցուցարարների ուղղությամբ։ Միայն մայրաքաղաք Բուխարեստում 9 տասնյակ մարդ է սպանվում, իսկ ամբողջ երկրում զոհվածների թիվը գերազանցում էր 1000-ը։ Հաջորդ օրը բանակն անցնում է ժողովրդի կողմը։ Չաուշեսկու ամուսինները, զգալով մոտալուտ պարտությունը, փորձում են փախուստի դիմել՝ նախ ուղաթիռով, ապա մեքենայով, սակայն ապարդյուն նրանց ձերբակալում են փախուստի պահին։ Դատական նիստի ընթացքում վախ կար, որ ռեժիմին աջակցող ուժերը կարող են փորձել փրկել Չաուշեսկուներին։ Նման սցենարի դեպքում հրամայված էր անմիջապես մահապատժի ենթարկել բռնապետին ու նրա կնոջը, որն ի դեպ ամուսնու հետ համատեղ ղեկավարում է Ռումինիան։ Հատուկ ձևավորված ռազմական տրիբունալը Չաուշեսկուներին մեղադրում է հեղափոխության ժամանակ սեփական ժողովրդի դեմ ցեղասպանություն իրականացնելու մեջ։ Դա ցեղասպանություն էր, դուք մարդկանց դատապարտում էիք սովամահության, դուք նրանց տանջում էիք զրկելով լույսից, տաքությունից, բայց ամենազարհուրելի հանցագործությունն այն էր, որ դուք ճնշում էիք ժողովրդի ոգին։ Դա սուտ է, որ ես ստիպել եմ մարդկանց սովամահ լինել, անամոթ սուտ է, սա այն բանի վկայությունն է, որ վերջին օրերին հայրենասիրությանը փոխարինելու եկավ դավաճանությունը։ Սա Չաուշեսկոյի ինքնարդարացման վերջին փորձն էր, դատարանը, սակայն, անդրդվելի էր, վճիռն էլ մահապատիժ։ Մահապատիժն իրականացնելուն պատրաստ էին հարյուրավոր կամավորներ, սակայն նրանցից 3-ին հնարավորություն տրվեց գնդակահարելու Չաուշեսկու ամուսիններին։ Իր գովիշտ է քաղաքի մոտակայքում զինվորական զուգարանի պատի մոտ։ Նրանց ուղությամբ արձակվեց 30-ից ավելի փամփուշտ։ Դատարանը կատարել էր Չաուշեսկուների վերջին ցանկությունը՝ մահապատիժն իրականացնել միասին, այլ ոչ առանցին։ 3 կրակահերթով ես 29 փամփուշտ արձակեցի, առաջին կրակահերթը Չաուշեսկուի ոտքերի ուղությամբ էր, հաջորդը կրծքավանդակի, երրորդ կրակահերթը Ելենա Չաուշեսկու ուղությամբ էր։ Չաուշեսկուների մահը նոր շունչ տվեց Ռումինիայի ժողովրդին, նրանք իրենց հաղթանակած էին համարում և հեռուստացույցով դիտելով Չաուշեսկուների գնդակահարության տեսարանը անթաքույց ուրախանում էին։ Չաուշեսկու ամուսինները Ռումինիայում մահապատժի ենթարկված վերջին մարդիկ էին։ 1990 թվականի հունվարի 7-ից մահապատիժը երկրում վերացվում է։